Անուշ Մարդանյանի պատմությունը սկսվում է երկար տարիների մասնագիտական փորձից և ստեղծագործական մղումներից, որը ժամանակի ընթացքում վերածվեց սեփական բրենդի։ Ավելի քան 10 տարի նա աշխատել է պետական ոլորտում, Նորք տեխնոլոգիաների կենտրոնում, իսկ ավարտել է Երևանի պետական համալսարանի սոցիոլոգիայի ֆակուլտետը, ձևավորելով ամուր մասնագիտական հիմք։ 2019 թվականին սկսվում է նրա նոր ճանապարհը։ Սկզբում որպես հոբբի նա ներկայացնում է իր բատիկ աշխատանքները օնլայն, սակայն դրանք արագ վերածվում են ճանաչված ստեղծագործական ուղղության։ Այսպես ծնվում է Անուշ բրենդը, կրելի արվեստի աշխարհ, որտեղ ներկայացված են ձեռագործ շարֆեր, զգեստներ, պայուսակներ և հուդիներ։ Յուրաքանչյուր աշխատանքի հիմքը նրա ձեռքի աշխատանքներն են, որպես եզակի հեղինակային օրինակ։ Անուշը պարզապես բրենդ չէ, այն գաղափար է, որտեղ արվեստը միավորվում է անհատականության և հաջողության փոխանցման գաղափարի հետ։ Այս ճանապարհին Անուշ Մարդանյանը շարունակաբար զարգացել է, սովորելով արվեստի ոլորտում առաջատար մասնագետներից և միաժամանակ ձեռք բերել բիզնես գիտելիքներ։ Այսօր Անուշը դարձել է ստեղծագործական մտածողության և համառ աշխատանքի արդյունք, ձևավորված փորձի, կրթության և արվեստի միասնությամբ, որը մարդկանց է փոխանցում անկրկնելի էմոցիաներ։ Անուշ Մարդանյան։